Տիկին Պալյան, քիչ հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը կժամանի ազգային ժողովի շենք եւ ես իմ գործընկերոջ հետ երբ փորձում էի անցակետ անցնել, մեզ շատ մանրազնին փորձեցին ստուգել, անգամ շտատիվ առանձին, մասնատված մեր տեխնիկական միջոցները զննում էին։ Ինչով է սա պայմանավորված։ Իդեպ նշեմ նաեւ, որ ավտոմատներով հսկում են ազգային ժողովի շենքը։ Գիտեք, այդ ձեր նշած անվտանգության բոլոր կանոններին ենթարկվում ենք նաև մենք, պատգամավորներս, ինձ էլ անցակետում պայուսակս առանձին ստուգեցին, այդ մետաղաորսից սարքով առանձին ստուգեցին, այնպես որ դա միայն լրագրողների համար չէ, որ դուք որպես այսպես նեղված եք ներկայացնում այդ ամեն ինչը, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ ամեն ինչով անցնում է և աշխատակազմը, և պատգամավորները, և լրագրողները։ Ինչու սա դարձիկ մեզ համար օրինաչափություն։ Ես ամեն ինչը կատարվում է, ես դուք ինչպես դեռ հարցազրույցը չսկսած նշեցիք, ես լրագրողի այդ հարցազրույցում մեկ անգամ եւս նշել եմ, որ ես ամեն ինչը բացառապես արվում է անվտանգության կանոններից ելնելով եւ սա որևէ սահմանափակում լրագրողների աշխատանքի ես չեմ դիտարկում, գիտեք ինքս մասնագիտությամբ լրագրող եմ, բավականին երկար տարիներ աշխատել եմ որպես լրագրող եւ ամենայն անկեղծությամբ ձեզ նշում եմ, որ ես ամեն ինչը որևէ նպատակ չի ենթադրում, չի հետապնդում, բացառապես սա աշխատանքային կանոնակարգման անվտանգության նորմերից ելնելով կատարվող աշխատանքներ են կանոնակարգման։ Սա իհարկե լրիվ ձեր ընկալումն է, որի հետ ես կվիճեմ, բայց թողնենք այս թեման մի կողմ, ինչ է սահմանափակում իրենց ենթադրում, բայց ինչու հանկարծ այսպես խիստ անվտանգային կանոններ սկսեցին կիրառվել։ Ես գոնե 20 տարի աշխատում եմ որևէ ազգային ժողովի նախագահի, վարչապետի այսպես զենքով, բացահայտ, ցուցադրաբար չեն դիմավորել, ավելին ազգային ժողովի նախագահը 6 անվտանգության աշխատակցով շենքի ներսում չի շրջել, այն դեպքում, երբ դուք ամեն քայլափոխին մետաղորսիչ սարք եք տեղադրել, լրացուցիչ միջոցներ եք դրա համար ներդրել, դուք նաև ԿՊՊ-ն եք խստացրել երկու կողմից, ինչու եք դուք այսքան վախենում, ումից եք վախենում։ Նախ նորից նշեմ, որ այդ բոլոր խստացումները վերաբերվում են նաև մեզ պատգամավորներիս եւ ամբողջ աշխատակազմին եւ ոչ մենակ լրագրողներին, դա հատուկ ուզում եմ նորից շեշտել։ Դե դժվար դուք մեր անվտանգության համար sense-ի մտահոգ լինեք։ Բոլորիս անվտանգության համար մենք մտահոգ ենք։ Մենք դրսում քայլում ենք առանց ձեզ ու առանց ձեր մետաղորսիչների ու մեզ ոչ ոք չի սպառնում, մեր վրա շիշ չի շպրտում։ Այս ամեն ինչը արվում է բոլորիս անվտանգության համար, Սյուզի ջան, դա ես ուղղակի ուզում եմ փաստել եւս մեկ անգամ։ Որտեղից եք տեսել այդ։ Մենք տեսանք վերջին շրջանում հարցակում ունեցանք, սպանության փորձ տեղի ունեցավ ազգային ժողովի նախկին նախագահի վրա, բազմաթիվ նախադեպեր եղան, որոնք կարծում եք, որ ուզում էին սպանեին ազգային ժողովի նախագահին։ Իսկ ինչ է դուք բացառում եք այդ ամեն ինչը, եթե ես չեմ ճանաչում սպանելու փորձանողներին ձեր ենթադրյալ։ Ամեն դեպքում հանրությունը լավ ճանոթ է այդ ստեղծված իրավիճակին, այդ միջադեպին, ու այո, դա սպանության փորձ է։ Եվ այդ բոլոր հանգամանքներից ելնելով, ինչու՞ չէ նաև նախկին փորձը վերլուծելով, երբ նախկինում մենք ունեցել ենք բազմաթիվ միջադեպեր լրագրող, ասեք, պատգամավոր, լրագրող պատգամավոր։ Դուք ինձ հավանաբար նկատի ունեք Հայկ Սարգսյանի։ Իմ ոչ, իմ լրագրող աշխատած տարիներին եւս։ Դուք ո՞ր միջադեպն եք հիշում, որին այդքան հնչեղություն են տվել։ Եկեք անվանական պատմեմ։ Իշեք, չէ, եկեք Սամվել Ալեքսանյանին եմ հիշում։ Սամվել Ալեքսանյանը ինչ էր արել։ Ես կոնկրետ հիմա օրինակ ինչպես իմ թևը ճզմեց ձեր գոլեգա քայլական պատգամավորը, փորձել եք այդպես ճզմել։ Ես տեղյակ չեմ ինչ միջադեպի մասին է խոսքը, բայց նախկինում ես եկեք Դուք Հայկ Սարգսյանի միջադեպը չեք տեսել։ Ծանոթ եմ, բայց ոչ ամբողջությամբ։ Ամեն դեպքում ես ուզում եմ նշել, որ որևէ սահմանափակում լրագրողների աշխատանքում տեղի չի ունեցել եւ չի ունենա։ Ես դա հարցի երկրորդ կողմն եմ համարում, խնդրում եմ իրար հասկանանք։ Դուք այսօր թույլ տվեք ասել, աննորմալ վիճակում եք պահում ազգային ժողովի շենքը։ Ես ավտոմատավոր չէի տեսել մոտից։ Ես հիմա տեսնում եմ ավտոմատավորներ, որոնք հսկում են շենքը, որոնք հսկում են ձեզ, ինձ, իմ տեղաշարժը, անգամ հետևիցս իրենց շպրտում են մի պատգամավորի սենյակ, որի հետ ես պայմանավորվածությունների հանդիպելու։ Նրանք ինձ անգամ հասնում եք պատգամավորից։ Կներեք, ես դրսում ապրում եմ, ինչպես ապրում եմ եւ ելի եմ ասում առ
ասած ձեր մետաղորսիչ սարքերի, ումից եք վախենում, ասացի։ Մենք չենք վախենում ոչ մեկից, մենք ապահովում ենք ձեր եւ մեր եւ բոլորի։ Իմ անվտանգության համար ես ձեզ չեմ խնդրել եւ չեմ խնդրել փոշի ասել։ Չեմ խնդրել, բայց մենք մտահոգվում ենք եւ մենք որոշել ենք, որ պիտի մտածենք բոլորի անվտանգության մասին։ Ես այսօր Լենա Նազարյանին իր ամուսնու հետ տեսել եմ անձնական մեքենայով, իջնում էին առանց անվտանգության աշխատակցի եւ ոչ մեկ իրենց չէր ծեծում, իրենց վրա շիշ չէր շպրտում, որևէ բան չէր շպրտում, այսինքն այդ մարդիկ չեն գիտակցում 24 ժամվա մեջ իրենց անվտանգությունը, դուք էստեղ իրենց պարտադրում եք գիտակցել, էստեղ իրենց վախեքն է շնչում, հետո սկսում ենք մարդկանց անվտանգությունը պահել դրանց։ Ոչ մեկին վախ չենք նշնչում, մենք չենք վախենում ոչ մեկից, մենք այս ամեն ինչը արել ենք բացառապես անվտանգություն ապահովելու համար, բոլորիս համար, այդ թվում լրագրողների, աշխատակազմի, պատգամավորների եւ ազգային ժողով։ Կարճ ասած, դուք պատասխանը չունեք, ինչու է որոշվել այսքան ահռելի ռեսուրս, որպեսզի բոլորս լինենք անվտանգ։ Ես չեմ դիմել ձեզ իմ անվտանգության։ Դուք չեք դիմել, բայց մենք մտահոգվում ենք բոլորիս անվտանգության համար։ Այնպես քայլել դրսում։ Սյուզի ջան, դուք որևէ քայլական падգամավորի, բացի Արադ Միրզյանի միջադեպից, որը իդեպ բնական ցասում էր իմ կարծիքով, դուք տեսնում եք մարդուն սպանելու աշջան ծեծելը բնական ցասում եք դուք որակում։ Ես ասեմ, կներեք այդ մարդկանց հողնուտում։ Ես ասելիք չունեմ։ Կներեք այդ մարդկանց հողնուտունն եք տվել, ես չգիտեմ ձեր հողնուտունը որտան, ինչ եք անելու դուք։ Իդեպ ձեր հողն են տվել, բայց տունը չեն տվել։ Եվ դուք նորմալ։ Եթե դուք դա բնական ցասում եք համարում, ես այդ թեմայի շուրջ ձեր հետ զրուցելու բան։ Այո, ես համարում եմ բնական ցասում եւ ամոթալի մի։ Ես դատապարտում եմ, բայց ի՞նչ նշանակում։ Ու ընդհանրապես բռնությունը ոչ հանրապետության որևէ տեղ, մեր հանրապետության որևէ անկյունում, լինի դա ազգային ժողովի նախագահի նկատմամբ, լինի դա հասարակ քաղաքացու նկատմամբ, չպետք է տեղ ունենա մեր երկրում։ Դեցիք ձեր գործընկերոջ վարքագիծը, երբ իմ թևից քաշում էր եւ թույլ չէր տալիս Սյունեցի համայնքապետերի մասին հարց հնչեցնեմ, Գագիկ ջան։ Ես նորից նշեմ, որ մանդրամասներին ծանոթ չեմ այդ միջադեպի։ Ես շահեկան չէ, երբ խոսում ենք հայկական պատգամավորի հետ կապված միջադեպ։ Լինի իմ քայլական կամ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ, թե մեկ ուրիշ խմբակցության ներկայացուցիչ, ինձ համար բռնությունը դատապարտելի է։ Կոնկրետ ձեր նշած միջադեպը։ Դուք դատապարտել եք այդ դեպքում, ինչու՞ չդատապարտեք։ Ես մանդրամասներին ծանոթ չեմ ձեր։ Իսկ ինչ ուզեցիք ծանոթանալ։ Ես ասում եմ ծանոթ չեմ, դուք ասում եք չուզեցի։ Դե որովհետև դրան եղել է հետևանք, ինձ զրկել են այստեղ մտնելու հնարավորությունից եւ իրավունքից որպես հավատարմագրված լրագրող եւ դա մամուլու մեծ աղմուկ է բարձրացրել։ Եվ եթե դուք լրագրող եք, առնվազն պիտի 5 նյութ գոնե կարդացած լինեք դրանից։ Ես ամենայն անկեղծությամբ չեմ կարդացել եւ ծանոթ չեմ այդ նյութին։ Փորձենք հավատալ ձեր ասածին։ Լավ, դուք ասում եք լրագրողների համար սահմանափակումներ չենք մտցրել։ Ես 3 առաջին օրներ աշխատանք էի այստեղ եւ պատահաբար մեկու մեջ քայլում էի այն արգելված գոտիներով, որով դուք ինչ որ կամային որոշել եք մեզ արգելել եւ ցույց տալ պետական գույքի տարածքում, որը մեր հարկերի հաշվին է պահվում, մեր միջոցներով է պահվում, մենք շրջենք։ Ինչու 20 տարի։ Ես 20 տարի եմ ասում, որտեղ լրագրող եմ աշխատում 20 տարի։ Ես չեմ տեսել ոչ այդ ավտոմատավորների, ոչ այդ խստացումները, այսինքն նրանք ավելի իրենց կյանքը թանկ չէին գնահատում, թե դրա պատճառը չէին ստեղծել, որ այսքան վախենային եւ դնային համ։ Հարցի պատասխանը պիտի նախկին իշխանությունները երևի տան, ես չգիտեմ իրանք ինչ են մտածել, բայց որ քայլում էի, բայց սահմանափակում են, չէ՞ հիշում։ Որևէ սահմանափակում այս պահին տեղի չի ունեցել եւ այս ամեն ինչը արվում է։ Եկեք միասին քայլենք։ Ձեր խոսքի ապացույցը։ Քայլենք։ Եկեք միասին քայլենք։ Եթե այս մարդիկ, այս մարդը։ Եկեք քայլենք միասին։ Դուք ասել եք, որ սա որևէ սահմանափակում չի, հենց հիմա մեզ հրկում են անվտանգության աշխատողները։ Ուզեցիք, ես համաձայն եցի։ Հարգելի ձեր խոսքի ապացույցն եմ հիմա ուզում։ Սյունե ջան, այս մարդիկ սահմանափակեցին, որ թույլ չտվեցին, որ ես ձեր հետ զրուցեմ։ Մենք այնտեղ ենք կանգնած, որտեղ թույլատրված է մեզ աշխատել։ Բայց դուք դուք ասել եք սահմանափակում չունենք։ Ես միասին ձեզ հետ քայլեմ այն տարածքով, քննած ավարտեմ խոսքը։ Դուք թույլ չեք տալիս, ես հիմա ավարտեմ։ Ես ձեզ ասում եմ, դուք ասում եք որևէ սահմանափակում չկա, որում կատեգորիկ պնդում եք անում։ Ես ասում եմ, առաջարկում եմ միասին քայլել։ Դուք ձեզ ի՞նչ տեսնեք։ Ես այս միջանցքում եմ ձեզ հաճախ։ Դուք չեք ուզում կադրով քաղաքացի տեսնի, որ դուք ոչ թե այս պահին անում եք նախադասություններ ուղակի։ Որևէ բան չեք անում։ Դե գիտի որ կան հատկացված վայրեր, որտեղ լրագրողը։ Ինչու հատկացված, դուք ասում եք որևէ սահմանափակում չկա, ինչու եք դուք շենքում ֆորմերից ելնելով ո՞մ անվտանգության, Նիկոլ Փաշինյանի, իմ անունը մի տվեք, ես չեմ ախենում, ինձ չեն ծեծում դրսում, բա որ չեք ախենում։
Ունի ցելելոց ռեսուրսներն կաշխատանքային Ուսավեմ հասկանում եք, որ ես բեմադրություն եմ, ձեր դեմքը կփակեն անհոգ եղեք։